բոլորին։ Սիրելի հետև Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, եղանակը շատ չտրամադրող եղանակ է, բայց մենք տրամադրվել ենք ու տանից դուրս ենք եկել։ Այսօր կիրակի օր է, չգիտեմ հոլովակը երբ կտեղադրենք, բայց ամեն դեպքում այսօր նկարահանում ենք։ Սիրելի հետևորդներ, այս անգամվա ուշ հոլովակ տեղադրելու պատճառներից գլխավորը այն էր, որ ես շատ հիվանդ եմ, մեռնում եմ։ Այսօր բավականին լավ եմ ու ասեցի, այսօր կիրակի օր է, եթե այսօր էլ նկարահանում չանենք, 5 աշխատանքային օր չեմ հասցնի աշխատանքից հետո հետևորդներս էլ 10 օր անհոլովակ, բա թե ոնց կլի։ Թաթուլ դավայ գնում ենք միտեղ։ Այս եղանակին ուր աչքերնիս կտրի, ուր վետերնիս բռնի։ Տանից մի երկու, ինչպես ժողովուրդն են ասում, ազուղա ենք վեկալել, հադարիկ, որ հանդ չգտնենք էլ, գոնե նստենք մի կտոր հաց ուտենք, գնամ խանութ երեխաներիս համար քաղցր էլ վերցնեմ ու մենք ենք մեր ընտանիքով 4 հոգով եղանակը մռթնած, ունքերը կիտած, թուղբ, շաղ, մի քիչ արևա դուրս գալի էլի կորչում, մի խոսքով երկար բարակ գլուխ չտանելու համար անջատում եմ ու գնացինք մեզ, ձեզ բարի դիտում, մեզ բարի ժամանց։ Ոնց եք։ Ջուրեք սեղ արշավը, բարի։ Ուզում ենք միտեղ մի երկու հանդ գտնենք։ Ո՞վ եք անում, բա Դավիթ տեղն ասել, չի։ Հələ չի ասում թե բաների տեղը։ Հա, Դավիթ եմ տնում, որ ասում, ոչ։ Դե, ես խապեր տամ։ Հա։ Ուրիշ բաշի վրա ենք։ Քանի ինչ կարել, քինանք պտտենք ու կյանք։ Հա։ Եղավ։ Սիրելի հետևորդներ, էքստրեմալ ճանապարհորդություն ունեցանք, պիտի ես ընթացքում իջնեի ու դրսից նկարեի, չէ՞, Թաթուլ ջան։ Կամ էլ վետով։ Գնալիս կգա։ Կամ էլ վետով։ Կամ էլ վետով գնանք, ես ու Հրաչս շան պես վախում ենք։ Ահա, մենք տեղ ենք հասել, հանդամասի անունը ինչ ա կոչվում, մի քիչ լավ անուն չունի, դրա համար ես կասեմ, հանդամասը գտնվում ա Կծվուկ Թալի, Կծվուկ Թալի վիրիղոլեն, հա, կծվուկն էլ գիտեք, որ նա, կանաչ ա ու ինքը կծու ա լինում, կլպում ուտում ենք, եթե, չէ, դեռ վախտը չի, ստի դեռ վախտը չի։ Հա, դիր ավտոյում կյանք չեմ ուզում։ Հա։ Այս տարածքում պիտի որ սինդրուկ լինի, հիմիման կգանք ու կտնանք, կա կավճ։ Ես գիտի թե կողքերից հետ խմտել ա։ Հա, չէ, մալադեց։ Սիրելի հետևորդներ, այ այսպես այս ճանապարհով գնում ենք առաջ։ Լավ եղանակի կարելի ա էլ քինացած, չէ, կամ Վիլիսով նույնիսկ։ Ափսուզ է ավտոն։ Ինչ ա կյանք։ Ասում են, բախտ ունենք, ըստի ով է, ըստի ով։ Ստեղ եք արդեն սաղ տակերը կպուկ երենիվի։ Վիլիսով յուրիշ պեն։ Մեր հանդամիջյան ճանապարհները շատ վատ, ահավոր վատ վիճակում են բոլոր տեղերում։ Հա ջան։ Բաստի ինես ոնց դենք քինա։ Բութերս է սապոգների մեջ։ Հելա պապան քինա, նոր ես կքինամ։ Տնամ որ դիովա քինեմ էլի։ Դե դու նարեկը սապոգովը կարակարխեին գյոլովնել կեք։ Հուցակ չի, Հրաչ ջան, սապոգդ։ Ընդամենը ասում եմ բութերս մտնի մեջը կճոկի։ Հարը մա բութերդ։ Վայ, ես քեմատա։ Հարան, մոռուկ էլ կա արդեն։ Էդի չէ։ Անմոռուկ։ Այնքան էլ անուշ հոտ ունի։ Անմոռուկներն է, այն վաղտ ինչքան մրսարին կար։ Ժողովուրդ, հիմնականում հանդել քաղում են փեշով։ Այ էս էսպես կապում են ծիկ ու էտա մեջ կկոտրիլով, փողի մեջ կկոտրի, կարակ լցնեք էս փեշը։ Կարա չեք, սմութու։ Դե գնացինք, Հրաչ ջան, հա ջան, լա տես ինչ անուշ հոտ ա կել։ Շատ, գնացինք։ Կլի կուճուր դեղ ինձ ատերից քաղենք, որ ինչա չայ սարքենք։ Չայ ծաղիկ մաղիկ։ Հա։ Հա, խի չի լիլ։ Եթե լի կլ քաղեմ։ Թաթուլ, բա ինչքան ենք գնալ, որ հանդ գտնենք։ Բայց հտեղ էր, չէ՞ լմ սինդրուկը։ Օխ, այնքան անուշ ա հոտը։ Է, է։ Է մատաղ։ Ժողովուրդ, փեշի կապեմ։ Ոյ, Հավաքենք։ կներեք։ Հրեսին մի երկու հատ քիթել ենք դեռ մենի հա։ Անդի էլ մարդ կա։ Անտառը մեծ մարդ կա, էլի։ Դե տեսեք սինդրուկը որն է, ժողովուրդ, եկեք մոտիկ ասեմ։ Այ էսա։ Այ էսա։ Մամ, Հա ջան, կլի մի զատ ասեմ։ ինչ ասես արա։ Ինչա վերանտառը մտե հեխոսաս։ Հələ քու պատպիշիկներին քո ետնա կյալդեն։ Խիգում։ Անդի դվերի մարդիկը կարող է քո պատպիշիկներից էլ։ Ցավը տանը։ Ահա, այս ձգեցի արմատով հանեցի։ Ժողովուրդ, իսկական համով ու ամլիկը սրանք են, իսկ այ սրանք արդեն որ բացված է, սա ասում ենք խռաված, այսինքն ժամկետն անցել է, ինքը բացվել է, արդեն թառամում է ու համով չի լինում, չէ՞։ Խի։ Օխ, Քրիստի, այ աչքս ա մտա։ Ահա։ Էլ կար։ Էն բռաված է։ Էն հոլեր քինել, ոյ, ախչի ճյուղն աչքս ա մտնա։ Ասել ես քաղեմ։ Քաղի, բա ինչ անես։ Էն որն է, հրես ստի էլ մինը կա, Հələ Անդրեյ։ ստի էլ կա, լա ինչքան լավն ա ինքն էլ։ Ահա։ Բե, էս մինն արմատով դուս եկավ։ Հա ջան, վայ, էս ինչքան ա սիրուն։ Օխա, յանոշիկ էլ հոտ ա կյալի, իմ բալի պես։ Նարեկ, դու տնեմ ես։ Ապրես։ Էն բռաված ա։ Կա, Թաթուլ ջան։ Քաղող ա պետք է տնող։ Вообще չի երևում։ Դեն ինչքան շատ են մի տեղ համա։ Ծաղիկներին։ Գիտել ես, Նարեկ ջան։ Դու ես տնեմ փաստորեն։ Խոշորացույց պիր ազդինք։ Հա, Էս ինչ է զատերի անունը։ ինչ ա գանձ։ Կաղին։ Ու Թաթուլ, հիմքան քաղել ես։ Ապրես։ Մի փունջ քաղել ենք։ Սրանի հոտ չի գալի։ Բա, դու էլ դու տալ։ Նարեկ սլա քաղել երկու հատ։ Հրաչս էլ չայի ծաղիկ ա քաղում։ Էս էս ծաղիկն էլ դնենք ստի։ Էս թախպովը հեռանամ, կորչեմ ու ասեմ, ալյովն ուշ կա, աու։ Մել, սկսեն գոհար մանգյալ։ Մի հատիկ ինչա, հա, կա ոչ այ։ Կյանք ստի անսկի քեչ եմ տնում։ Ես իմ այդ խոտ էր այ թե չէ։ Պրավասնին տնում եմ, բայց այն նոր դուս եկածնին որ բարակ սա խոտի խաշամի տակից ռևում են, դրանք տնում չեմ, այ հրեստի լելա աշխարհ, բե, աշխարհ իսքան լելա ու սաղ պրավել ա, ափսուս։ Խի չենք եկել էսքան չաղ։ Մետ անջատ եմ հլա մոտիկից տնամ, բելի գիտնում եմ։ Ժողովուրդ, էսա, ուրա, զայ, զայ, Հրաչ ջան, հրեստի մի հատ էլ կա, է մի ասեմ քաղի դու։ Ջանա։ Տռտռուկ չկա։ Լիլդի էսա։ Այ ինդի տեն մս։ Առաջացի սրապս, նա ինդի։ Հեյ։ Չլսեցի։ Ջանք։ Էս։ Թայ, մատը տղաքինայի էս ձևի։ Սա էլ ա իմ ղայդի սրա մատը, ղաքիդ։ Հրաչ, թայ, թայ։ Հրաչ, սայ։ Այս։ Այ էս։ Հրաչ, այ էս։ Այ, աշան վրթի։ Այ էս։ Հլա։ Ես գիտի թե տռտռուկ ես ասում։ Վա։ Լսի մի հատ էլ գիտես որտեղ կա, այն մեծ ժեփրի տակին։ Ժեփրը վերնա։ Ժեփրը էդ մեծ տերևն ա։ Էդ տերևը ղաքի տնմս, այ դրա տակին քուղոլով, ոտիդ առաջին։ Թայ, թայ։ Հրաչ, թայ տակին ղաքիդ, խոտի պես, էս նույնիցը։ Թայ ղաքիդ։ Ոտի։ Հրաչ ջան, հլա այդ երկու բանն էլ պուգի։ Խոտը։ Հա, այդ պուգի։ Դրա տակին էր զոլ, հայ։ Աչքը տա մտնում, աշան վրթի ձեռդ կպչ։ Ռեխես իմ ղայդի ա զոլ, բայց ես սկսեցի տնալը։ Սինդրուկը չեմ գիտեմ վերնա։ Հա, բայց ես ասում եմ մի ժաման չես նա։ Սինդրուկը ինչ ա։ Էս խաշումն ուտում են, թթու են դնում, սառցարան են դնում, չէ, տապակում չեն։ Բանկով են փակում։ Սիրելի հետևորդներ, բեզարեցի։ Հրաչ, մի հատ գիտա սինդրուկ։ Նարեկն ու Թաթուլը, քանի որ այդքան էլ չեն սիրում նկարահանվել, հուպտված քինում են, կյանք էդ այդ փետերի արանքում կար։ Հրաչ, էն ա սինդրուկը քաղի։ Կացի։ Դե քաղի են, էլ ցույց չդեմ տալ, վայ։ Ոտ իր մոտ ա հենց։ Շատ ապրես։ Սելմին, գոնե մի ուտելու հավաքենք, էլի հասել ենք ստեղ։ Հիվանդ հալիս, շունչս կտրեց։ Մայրա։ Ֆու։ Սա անգամ չկա։ Ջան։ Հոպպա։ Վայ մամաչկի։ Վայ։ Քոլը մանգելը ամեն մարդու բան չի։ Ոխ, երբ ենք քինում։ Հեսա քինում ենք։ Երեխես էլ չայի դարմանա։ Գիտես, որ ես հազի դարմանա, հազալու վաղ խմում ես սրա չայից ու առողջանում ես։ Հա, բայց ուզում եմ սա էլ խմեմ։ Հա, առանց հազալ, հա, կարաս խմես։ Ժողովուրդ, էսքանն էլ Նարեկ սա քաղել։ Բայց Թաթուլի հափռում հեռվից տղա աշխարհ քաղել էր։ Աշխարհ չէր, բայց մի եկա քաղել էր։ Լավ էր արել ապրինքը։ Տես ձեռքը էլ տեղ չի անում, Հրաչ։ Հրաչ։ Սինդրուկը։ Այնքան քաղել ա, էլ ձեռքում չի տեղավորվում։ Հլա տես։ Ինչքան կա կյանք, ուրա! Ախ։ Столько собрали, шутка, это батя один собрал. Ой։ Էլ չեմ կարում թե մանկեմ։ Հա ջան։ Էս պռաված ա։ Վայ ապրիմ, բալեն ճյուղը պահում ա, որ ես անցնեմ։ Բայց այդ ճյուղը լփած։ Հրաչ, խելոք։ Ուй, մամաչկի։ Արա, էս խեն սախ պռավել։ Գիտել եմ երկու հատ Թաթուլ, երեք հատ։ Դրանք էլ եմ քաղում, բացի տաս։ Մամ, կոճուր։ Թայ դիկա։ Պուկի։ Բացի պուկի։ Հա ջան։ Զոլ կոճուր։ Հա, լավ արիր։ Այդ կոճուրնին էլ ա համով շատ։ Սա քաշում ենք տակը հետը բայքու եկավ ոչ, բայց դի էլ կա։ Գիտել ենք, էս մին։ Մի քիչ շատ ա մեծ-մեծ, բայց դե էս երկու։ Արդեն մի քիչ մեծ է։ Դե, ինչ լավ արա, նայ, Էմին։ Ուրա քո միակը։ Չկա քո միակը, գնամ հեռու, հեռու։ Նարեկ, նայ մի հատ կա։ Կա, չես ես կկաղեմ։ Ցնիլ են էտալի։ Հա։ Սոյ վետից տակիներ կա։ Ուրա, էդ պռավել է։ Թևերը բացալ էլ պռավել է, էլի մատաղ արդեն։ Հիմա պետք է քնա։ Դե քնա։ Ես չեմ կարալ։ Բա ես վատն ունամ այդքան։ Երեկ վարեղ են ես։ Մեծ կնիկ եմ։ Վատառողջ։ Հիլո քիզանից փռնեմ։ Հա։ Գնալ մի հատ տղա։ Հա, ծռանս, վախ իլի։ Նարեկ, վա։ Էս էլ վերջինը գետ, մնամ այս հետ, պրծանք։ Բոլա, ցուրտ է, ցուրտ չի, շոգ ա, ցեխ ա, շատ, շատ անհավես ա, որ ցեխ ա։ Ապրես ցավը տան։ Գնանք, ծարավ մեռնում եմ, ավտոյի կողքին ջուր խմենք ու շարժվենք, գնացինք։ Ոյ, քորա։ Վերջումն էլ վեդինգ իլ մեջքս փշրեմ ու խայտառակ բան դառնա։ Ժողովուրդ, երևի թե բոլարեցինք, մեքենայից բավականին հեռու ենք գտնվում, այսպես նայելով ուղղակի ճամփա չընկնենք էլի ու հուպտված մինչև ավտոն գնանք, երկու հատ էլ գտնենք էլի բանա։ Բայց դե ես սկի վրման եմ գալի, գտնեմ չեմ ինչ մնաց թե դեպի ավտոն գնալիս գտնեմ։ Պապային թողում ենք անտառը ու գնանք։ Գալիս է, հեսա մի լավ հափոր պիրիլ դիել էդ։ Հապրես, լավ է դու մեր հետ եկել ես, նորից հապիրել։ Գելդինք ինչ տանենք, ճուտի ծաղիկ դինք քաղելու քիրանք։ Եմանք գնանք ջուր խմենք ավտոյից ծարավ մռա հրաչ։ Ջուր վեճ կամպոտ։ Ջուր էլ։ Ես ջուր, դու կամպոտ։ Թաթուլ ջան, ջուր եմ ուզում։ Շատ եմ ուզում։ Ոնց է, ես էլ մաքրեմ։ Ինչը գան։ Էս։ Կան, էս էլի սապոգնիդ։ Վայ, վայ։ Խմեցի։ Աբա, վայ, նանի ջան։ Այնքան ծարավ եմ պի բաժակը։ Լո, դու կամպոտ թե չէ ջուր։ Ես։ Հա։ Կամպոտ։ Վայ, ծարավ եմ շատ։ Ես կռուշկա չունենք։ Վայ, ջրից լավ բան չկա աշխարհում։ 100%։ Չէ, կյանք։ Ջրից լավ բան չկա աշխարհում։ Կա։ Ի՞նչն է։ Կամպոտը։ Դու էլ հետը։ Վայ, ես քե ուտեմ։ Քանի որ հանդի հացը շատ-շատ համով է, ես էլ հրաչիս մի հատ բրդուճ տամ, փափուկ անուշ տնական հացով ու հա ջան։ Ես մի զատ եմ ասեմ։ Ինչ ես Ես ասում եմ։ մաշինով գնալ չեմ։ Է, դե լավ, վերջացրու եկենք, մեծ տղա ես։ Ադե ինչ ես ուզում, նա էլեկտրիմալ մի ճամփ եմ։ Դե հիմա էդ ա, ինչ անենք։ Գիտես։ Դե վերջացրու։ Միջև։ Ահա։ Էս էլ պանիրը։ Սիրելի հետևորդներ, չգիտեմ որքանով հոլովակ կստացվի ու ինչ կստացվի վերջում։ Հիվանդ լինելով, անպատրաստ լինելով եկանք էս ցեղ բատտաղ եղանակին, ինչ որ հնարավոր էր արեցինք, ինչքան հնարավոր էր հանդ հավաքեցինք, հավաքեց Թաթուլը, հա ինչ, լա ինչքան ենք հավաքել։ Էլ կա փեշեմը։ Մի հատ կխաշենք կուտենք, այ քեզ բեն։ Ինչա, հեն ինչա։ Հպարաբժամա օրվա։ Օրվա հպարաբժամա, թե չէ։ Հա, հա, է։ Ինչ է։ Գնայ, հիմա գնա։ Քու փայ հացը կերել չես։ Կերել եմ, այն երկուսին տայել եմ տվեր բողարին տանին։ Վայ է, ոնց եք է։ Վայ, ոնց եմ մտի։ Էս երկու երեք քորան եկել եմ, իրեր նորն է։ Հա, նոր եք եկել։ Հա, ես նոր եմ եկել։ Դե պատկերացնու ինչ վիճակ է։ Է, է։ Ես այնքան ցեխն եմ ընկել, որ չես մտնիլի չեմ զո։ Չեն այդ Հələ ոնց եմ ընկել ցեխը։ Սարա էլի։ Մեր վր կաթ են տանում, ասում են, գևոր խիա, դեր կաթից հոտ չկյալի։ Բայց դու իշտերից պիրում են հոտ ակյալի։ Դե ասում ինչ են, գևորն ասաց, թե սա աղ չեն տալի, ժամանակին դրամ են հոտ ակյալ, էլի։ Այն ժամանակ, կոմունիստների ժամանակ, որ հիշում եմ, կոլխոզը, աղը վասալցներ, բաներ, որ աղուտն։ Ու նրանց կովը թյուրդի հոտ կյալցը։ Կարող է կոֆեն վերածենք։ Մտիկ անեմ մեջևը։ Հա, չէ, ջուրն է։ Էդ ի՞նչն ա, պանիրն ես ածը։ Կացի, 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 կացի։ Կացի պանիրն ա։ Նատալի կթում չեն, ու կա որ բանից եկան, որ ուր չկատակին, էդ են կթում։ Բայց որ կթում շատ դիլի։ Հա։ Հա։ Էս հեսա քամվի, որ գալեբի մեջ հացեմ, որ տականանի։ Սրա համը հոտ ուրիշ է։ Համով ա։ Հա, որ շատ, էս ա ուտիլ դեստանաս, էլի։ Այ, գիտեմ չէ։ Չէ, որ ուտես, չէ, շատ օրհմնի։ Իմ պես Արտուրը, որ նոր ուզում ես, եկա մորտոս ուզում եմ, համ կերավ, թե չի միջև հիմա ասում եկի բանիկ չկա։ Հա։ Բայց կթիլ մշակիլը դե ջանջալ չի, կթիլը կոնկրետ, կուճուր չի։ Ինքը, հա, դե կթում ա գևորքը, որ տամիսա մշակում ա։ Մշակիլը նույն ձևի մր, կողերի պես, չէ։ Հա, մենակ սրա մածունը, մրում ես մածունը, սա պետք է տակ-տակ մրես։ Հա։ Իսկ կողինը, եթե տակ-տակ ես մրում, ըլիմ չի։ Հա։ Պետք է կյոլում մրես։ Որովհետև եթե սա կյոլ մրեցիր, մր չի դիգեր։ Հա։ Էդինը էդ ա առավելությունը։ Հա։ Հա։ Ու հետո սրա էծը, օրինակ, որ բանա, պետք է երկու մառլով, երկու փալաս ունակ։ Քամս։ Հա, այս փալասը ծալում եմ երկու հատ տականը։ Խիտ։ Ու որպեսզի խիտ էլի ու ցամքոց ունեմ, փլաքամ ունեմ հաստ։ Այս փլաքամը որպեսզի սա ինչ ուզում ալի միջին, գիմ չեմ, ինչ մազա, թե ինչ ա, ըլիմ ա, էլի։ Սա պետք է, Հա, կովինի պես չի էլի, որ այն ամենց կեղտերը տակին։ Առանձին ա, իծին առանձին ա, կովինը առանձին։ Вообще խառնում չեմ դա։ Հա, որովհետև սրա էծի մազը էն չի, կարա չես շոկես, որ միջին մազը։ Ռևում չի էլի։ Հա, հա, չէ։ Մի հատ էլ անեմ, հալը դի մեջ նայեմ։ Երակին եմ գալիբը պիրեմ, ու մեջ լցնեմ։ ԶՏՄ կաթը, թե ԶՏՄ, հա։ Մաշինը տեսա, Հա, բանը, թասիկնի։ ԶՏՄ, էս բանով, էս էլեկտրական որ բան սարքել ենք, հա, էն արևային էլ դուզգոլա, սա զայատկա։ Հա։ Ու միացնում են, կշերքն էլ եմ միացնում, էնա հեռախոս զայատկի դրած ա։ Հա։ Հա, կշերքն էլ միացնում, սեպարատորներ։ Էնա դիա սեպարատոր, Հա։ պիրում ու սիրում աթոռի վրա դնում, Որ չկարողա մի օր, հա, մենք կյանք ստի այդ զտման արարողություն նկարենք։ Հա, չունենք տհը վիդեո, էլի, այ էս թասիկներին հվաքի լիցը հետ, մինչև Հա, էս ու հետո մի բան, էս թասիկնիկը, սա եթե պետք է անպայման լվացել եմ, սա հենց սրբիլ դեմ չորացնեմ, նոր Պարտադիր։ հվաքի։ Հա։ Հվաքի, որպեսզի ինքը ցամաք լի, որ լաս, բան զտի։ Հա։ Իսկ եթե ջուրը թացալում չէ, միջին ա մնում։ Հա։ Այ տանի միջին ա մնում, զտում չի։ Հա։ Հա։ Էդ Գաղտնիքն է, էլի։ Կպչում ա, էլի, հա։ Ու եթե էլեկտրական ա, էդ տանս, լատս էսա։ Սա Հա, էլեկտրական, թատ մի օր կյալ դենք նկարիլ։ Հա, սա Զուտ կաթի զտման արարող։ Ես վրտանն էլ չլեմ։ Ես կարամ նստեմ ու օքեյ։ Թաթուլ, սելիցի պանիրը։ Ինչի՞։ Իծի։ Ես ոչխար եմ կերած, շատ լավ։ Սոք իմ թոռը, թե ինչքան ա ասում, թե մամ, միացրում մի գոհար կնտոտ ինտենամ, գոհար քույրիկ ինտենամ, քույրիկին։ Էտա անընդհատ ասում են, ելեք միջ։ Հա, պիտնա, պիտնա։ Հա։ Իծի պանիրն ա լավը, թե ոչխարինը։ Նայած մարդու ով ինչ ա սիրում, գոհար։ Դե ես անգիդ ալ կերել եմ Հրազդան, գիտացել չեմ, որ ոչխարի ա, вообще հոտ Ոչխարին չի էլ ա եկել։ յուղոտ ալի։ Հա։ Էտինն էլ, հետո էտի պանի գիտեմ ես, առավելություն իշնա։ Շաքար ունեցողնիքը էտի պանիրն են օգտագործում։ Հա։ Կովի ու ոչխարին չեն օգտագործում։ Հա։ Էտի կաթը, էտի Հա։ բանը, ով շաքար ունի։ Էն օրը մի բժշկուհի կար, ասաց, էտ, սա վայ, ասաց, սուպերմարկետների պանիրն ու բանը, սա ես եմ տանում։ Շաքարը հիմա ու բանով։ Հա, բան, հալի դիպիրին։ Պուճուր ա, էլի, սա Հա։ ինք պանիրը քիչ ա, հա։ Ահա։ Էս անհրապ կփորձես, Ալմտան ջան, այնքան համով ա։ Որ մի փորձ ասել, այնքան շատ կան մարդիկ, որ ուզում են։ Հա։ Կյարզը մի հատ զանգեց, այ ամսի 29-ին, օգնուկայ քաղաքից կյար դիվեն կարմիքինը։ Բան կանես, որ կյամ տանում։ Ատ պիրիլ մի մի պյանելա, վրաս խմում ենք ու քինենք։ Ոչ Գևորգն ատում, ոչ ես եմ։ Բայ ուր ես պիրում, ստի հսցնա։ Տվել են, պիրել են։ Վայ, ապան ջան, Գոհար ջան, շատ տան է, ես չեմ առնում։ Հա։ Պիրում են։ Կոֆեն էս բանկինն ա։ Թես։ Չէ, չէ։ Չէ, ջուրն է փմր։ Վայ, աղջի։ Հա, այդա։ Նայրա, աղջի պես ուզում։ Վեր, հվքորը ստեղե, էս Հա։ փոխը մեզ փալասմար հերվանը տա։ Մեկ էլ տան հերվանը ինչ որ պիել են փոխը, սա հեն լվացել են պիել, սանք պետք է լիվ հանեմ, ու Թազա։ թազա նույն կանանեմ, հա, կպցնեմ, էս զանավեշկե կտանը լիվ։ Հա։ Առաջի անգամ, բանա, ինչ են ասում, դեգուստացիա է։ Հոտել քաշեմ։ Ինչի՞ց է։ Սրանի։ Հոտ չկար, քաշի։ Հա։ Հա, քաշի, բայց հոտ չի դուք։ Իսկի հոտել չեմ մնում։ Չէ, չէ, հոտ չկար։ Շատ օգմեն ասում են, առնում ենք սուպերմարկետներից, բան ասում են, մի տեսակ հոտ է։ Իմ աղբերը Լենինգրադի վրա եկել էր, հա։ Ուրեմն քինեմ ա 5 կիլո առնում Լենինգրադ, սուպեր, տամ իցի պանիր։ Ասում ա, պիրին գուտ հավեր եղակնուց ասինք, այնքան ասում ա, փիս հոտ կեր, Հա։ հիմի որ կյայս ա, չէ, սիսարքում եմ, դեդեն լցնում եմ, հետո տանում։ Ասում ա, որ Մի հատ տնես խածանք, համը։ սացին գեցի պանիր առնենք, Вообще տանենք։ համ չկել։ Դե բանը չի։ Չէ, չէ, Հա դե զնդի բու էլի, բայց չմա թե համ էլ չկելի։ Չէ, Հասկացա, չէ, չէ։ բան չէ։ Բանը, Գոհար, հետո ասամ քեզ, էդ կթիլիսն էլ ա։ Հա, կթիլիս նայել են։ Ռեխեն որ լվանում այդ կզբա, ինչ ուզում ալի էդ ա նստում ա, թրքի միջին, հողի միջին, բան, նա պետք է լվանաս նոր, չէ, հոտ չկա։ Հա, բա ինչ։ Հա։ Հա, չէ, ավելորդ մի համալ ակավաչ։ Հետո պետք է պարտադիր վերջը մեր չոր փալասով սրտես։ Հա, բա ինչ։ Ձեռից հետ։ Ասում ա, երկու տակ փլասով եմ քամում, որ հանկարծ մազմուշ չանց գենա, իդինը, Հա, էլի իդինը։ կովինը վեճ։ Նա եմ փալաս, նա իմ բանը, մարմնը, նա բան չի, կովինը հենիկ դուզ գոր, իսկ էդ տիա, որ նա ինչ ուզում ալի, նա խառնել չեմ կովի բանի հետ։ Հա։ Հա։ Որտեվ դրա մազը ոնց է սենց ասեղի նման սուր էլի։ Հա։ Կովինն ասենք այդքան սուր չի, հետ բանան, բայց դրան սուր ա, զգում ես, որ դա էծի մազը։ Հա։ Մենք այստեղ աստանովկա արինք, սուրճ խմեցինք, խոսացինք ու պայմանավորվեցինք, որ մի օր գալիս ենք անպայման կաթ զտելու արարողությունը, պրոցեսը ընդհանուր նկարահանեմ ու ձեզ ներկայացնեմ։ Կաթ զտելը նշանակում է յուղային մասն առանձնացնել կաթից ու ստանում ենք զտած պանիր կամ ստանում ենք ռեժան, այն որ շատերը հարցնում եք ռեժանը ինչ է։ Այնպես որ մի լավ օր կյալդենք կաթ քամիլ։ Հա, շատ Կաթը զտել։ Արխային, հա։ Գնացինք։ Սիրելի հետևորդներ, արագ-արագ մի բան ասեմ, այն օրը Facebook-ում լենտան թերթելիս մի աղջիկ հանդիպեց ու չգիտեմ, խի չթերթեցի, սկսեց խոսել վլոգերների ու մարդկանց բաժանորդագրվելու մասին ու ասեց՝ մի բաժանորդագրվեք, մի լայքեք, մեկնաբանություն մի գրեք, ինչու, որովհետև ձեր այդ մի քայլով կարող եք այդ մարդուն հաջողության հասցնել, առանց ձեզնից որևէ բան գնալու, առանց էներգիա ծախսելու կամ առանց նյութական կորուստներ ունենալու, ընդամենը մի կնոպկա սեղմելով այդ տվյալ մարդուն հաջողություն եք բերում, թե ֆինանսական առումով, թե փառքի, թե հաջողության առումով։ Պետք չի մարդը հաջողության հասնի, որովհետև մենք նախանձ ազգ ենք։ Հիմի ովքեր ցանկանում են, բաժանորդագրվեք ալիքիս, լայքեք հոլովակներս, գրեք մեկնաբանություններ, կիսվեք հոլովակներս սոցցանցերում, շուտով մենք 100,000 ենք, 1800 հետևորդից հետո։ Սիրում եմ բոլորիդ, հաջողություն։